Բարեսիրտը և չարագործը Կիրգիզական հեքիաթ Օրերից մի օր բարեսիրտն ու չարագործը իրար հետ ճանապարհ են գնում։ Շատ որ գնում են, նրանց ուտելիքը վերջանում է։ Եվ ահա չարագործը բարեսրտին ասում է. «Արի ձիդ մորթենք ու ուտենք, հետո էլ որ նորից քաղցենք, իմը կմորթենք»։ Բարեսիրտը համաձայնում է ու մորթում է իր ձին։ Մի քանի օր անց, երբ ձիու միսը կերած վերջացրած են լինում, չարագործը մի նոր առաջարկություն է անում. «Հեյ, բարեկամ, մի բան էլ ասեմ, թող ուտեմ քո աչքերը, իսկ հետո իմ ձին կմորթեմ ու կուտենք»։ Բարեսիրտը սրան էլ է համաձայնում։ Չարագործը հանում է նրա երկու աչքերն էլ ու ձորը գլորում, իսկ ինքը քշում է ձին ու գնում։ Բարեսիրտը երկար թափառում է ձորում, հետո մի անձավ է գտնում, մտնում մեջը ու պառկում հանգստանալու, բայց քունը չէր տանում, և նա լսում է ընձառյուծի, վագրի ու գայլի զրույցները։ Առաջինը խոսում է ընձառյուծը. «Բարեկամներ, ես ձեզ մի գաղտնիք պետք է բացեմ, ով իմանա, գուցե դա մեզ մի օր պետք գա։ Մոտերքում մի գետակ է հոսում, եթե կույրը լվացվի այդ առվակի ջրով, անմիջապես աչքերը կբացվեն»։ Հետո լսվում է վագրի ձայնը. «Ես էլ մի ուրիշ գաղտնիք գիտեմ, ինչպես ուժեղ դառնալ։ Էնտեղ կիրճի խորքում մի փոքր անձավ կա, անձավում ձիու գլխի մեծության մի ոսկու կտոր են թաքցրել։ Ով որ այդ ոսկուն տիրանա, նա բատիր կդառնա»։ Խոսակցությանը խառնվում է գայլը. «Իսկ իմ գաղտնիքը, ասում է նա, ամենից կարևորն է։ Յայլայում ոչխարի մի մեծ հոտ է արածում, աչքս էդ հոտի վրա է, բայց մի մեծ գորշ շուն պահապան է կանգնած։ Էդ շան լեղին ամեն տեսակ հիվանդության դեղ է, նույնիսկ մեռածին կենդանացնում է»։ Գազանները այսպես խոսում են, հետո գնում։ Բարեսիրտը անմիջապես ելնում է անձավից ու գնում է փնտրելու ընձառյուծի ասած գետակը։ Գտնում է ջրով երեսը լվանում ու անմիջապես աչքերը բացվում են։ Բարեսիրտը շատ է ուրախանում և այս անգամ վազում է գտնելու ձիու գլխի մեծություն ունեցող ոսկու կտորը։ Վերցնում է ոսկին ու շարունակում ճանապարհը։ Մեկ էլ լսում է, ինչպես մի մունետիկ հայտարարում է. «Հիվանդացել է խանի աղջիկը, ով որ բուժի, նա էլ կամուսնանա խանի աղջկա հետ»։ Բարեսիրտը որոշում է բուժել խանի աղջկան, իսկ դրա համար հարկավոր էր ամենից առաջ գտնել այն գորշ շանը, որի մասին պատմել էր գայլը։ Բարեսիրտը գնում է յալյա, գտնում հովվին, նրան է տալիս ձիու գլխի մեծության ոսկու կտորը ու վերցնում մեծ գորշ շանը։ Մորթում է, հետո լեղին հանում ու չորացնում է։ Բարեսիրտը գնում է խանի պալատ ու ասում. «Ես կլավացնեմ խանի աղջկան»։ Նրան բերում են հիվանդի մոտ։ Նա չորացրած լեղին գցում է ճաշի մեջ ու տալիս աղջկան։ Աղջիկը ուտում է ու անմիջապես լավանում։ Բարեսիրտը ամուսնանում է խանի աղջկա հետ ու սկսում ապրել պալատում։ Օրերից մի օր բարեսրտի մոտ է գալիս չարագործը ու հարցնում. «Քեզ էդ ինչպես հաջողվեց ամուսնանալ խանի աղջկա հետ»։ «Դրա համար հարկավոր է քեզանից շնորհակալ լինել», պատասխանում է բարեսիրտը։ «Մեծ կիրճի խորքում մի անձավ կա։ Մի օր գնա այդ անձավը և շատ գաղտնիքներ կիմանաս»։ Չարագործը շատ է ուրախանում, վազում է կիրճը, գտնում է անձավը, մտնում ներս ու սպասում։ Երբ մութը ընկնում է, կիրճում հայտնվում են ընձառյուծը, վագրը և գայլը։ Գայլը ուրախ ասում է. «Գորշ շունն այլևս հոտը չի պահպանում, ես էլ ազատ ու համարձակ թռցնում եմ ոչխարները»։ Իսկ վագրը տխուր ասում է. «Ինչ-որ մեկը տարել է ձիու գլխի մեծության ոսկու կտորը»։ Ընձառյուծը շատ է բարկանում. «Ով գիտի, միգուցե մարդկանցից մեկն ու մեկը ականջ է դրել մեր զրույցին։ Հա, գուցե հենց հիմա էլ մեկը մեզ ականջ է դնում։ Եկեք մեր շուրջը մի լավ նայենք»։ Ու երեքով սկսում են փնտրել իրենց շուրջը։ Ընձառյուծը անձավում գտնում է չարագործին։ Գազանները հարձակվում են նրա վրա ու կտոր են անում։
Այսպես չարագործը վայրի գազանների բաժին է դառնում, իսկ բարեսիրտը ասում են, մինչև օրս էլ ապրում է գոհ ու երջանիկ։